Ինչպես նկարիչ Սարյանի, այդպես էլ երաժիշտ Սարյանի արվեստի հիմնական ուժը նրանում է, որ նրանք արտահայտել են հավատը դեպի լույսը, եւ հայրիկը այդպես էլ անվանեց իր սիմֆոնիկ պանոյի 4-րդ մասը Արևային բնանկար։ 15 թվի եղերնի հավաքությամբ հայրս Մոսկվայից մեկնեց Էջմիածին, մեծ գումար հավաքեցին Մոսկվայի հայերը, և նա օգնում էր երեխաներին ուղակի փրկելու, նրանց տեղավորելու լազարետներում, հիվանդանոցներում, շատերին նա կարողացավ օգնել փրկել, բայց վերջիվերջով այնպիսի համաճարակ էր, հիվանդություններ, որ մեծ քանակությամբ երեխաներ ձեռքից գնում էին, և նա հոգեկան խանգարում ստացավ, ստիպված եղան նրան ուղակի զորով ուղարկել Թիֆլիս, որպեսզի նա լրիվ ձեռքից չգնա։ Եվ այդ տարին նա համարյա թե ոչինչ չնկարեց, առաջի բանը, որ նա նկարեց, դա ծաղիկներ էին, և դա նշան էր այն բանի, որ նա համարում էր, որ դեպի լույսը, դեպի հավատը պետք է մարդ գնա, որ կարողանա հարատևել, պայքարել։ Լսենք Ազարո Սարյանի Արևային բնանկարը և վայելենք Մարտիրոս Սարյանի Արևավար կտավները։ Ասում են լուսանկարները կարևոր են նրանով, որ պատմությունն են ներկայացնում կյանքի մարդու, դրա համար ես ուզում եմ քեզ բազում լուսանկարներից, որ շատ-շատ են այս տանը, մի քանիսը, որոնք պետք է ներկայացնեն Ղազարոս Սարյանի կյանքի ամենակարևոր դրվակները. Ես հատկապես ուզում եմ կանգ առնել մի քանիսի վրա, որոնք շատ կարևոր են եղել նրա կյանքում. Նախ դա պատերազմական նկարներն են, որտեվ հայտնի է, որ Ղազարոսը պատերազմի մասնակից էր, և 1941-ից 45 թվերին որպես զենիչիկ եղել է կռվի առաջատար, այսպես ասած, դիրքերում, և միևնույն ժամանակ 44 թվից կարգադրություն է ստացվել, որ ինքնագործինություն ղեկավարի բանակում, և նույնիսկ եղավ, որ մասնակցեց Մոսկվայում կայացած այդպիսի մի կոնկուրսին, ու սա իր պատերազմական նկարներն են,
Հետո ինքը շատ սերտ կապեր էր պահպանում իր համագնդեսիների հետ, պատերազմից հետո մինչև կյանքի վերջին տարիները եւ բոլոր տոնները, այսինքն դա հունվարի տոններ եւ հատկապես մայիսի 9-ը հաղթանակի օրը միջոցակ ուներ մեծ եւ նամակներ էր գրում բոլորին եւ ստանում նրանցից պատասխաններ։ Մարտիրոս Սերգեյիչը 40-ը 3 թվին թե 44-ին Կիևի ազատագրումից հետո եղավ Կիևում եւ նկարել է ուրեմն իր որդուն, ահա այս եւ իրեն եւ այս Բայանը ձերքին, որտեղ Բայանիստ էր ինքը, եւ ուրեմն բազում նկարներ կան, հիմա վերևում ցուցահանդես է հաղթանակի նիրված, այնտեղ էլ է ցուցադրվում դաշտամուլի մոտ, այ Բայանն նվակելիս։ Եվ շատ հուզիչ է այն ընկերությունը, որը մտավ պատմության մեջ որպես հայկական հզոր խմբակ կամ հնգյակը, մանկապարտեզից նրանք ուրեմն ընկերներ էին, հատկապես ուրեմն Ալեքսանդր Հարությունյանը, Առնո Բաբաջանյանը եւ Ղազարոսը, եւ որտեւ կար մանկական այս նկարը երեքում կով նկարված, իրենց 60-ամյակին լուսանկարիչ հրավիրվեց եւ արվեստանոցում նույն դիրքով նրանք ուրեմն նկարվեցին, եւ նկար կան եւ ուրիշ նկարներ հնգյակը միասին այստեղ իրենց կանանց հետ, եւ առանձին հնգյակը, դա բավական հայտնի նկար է։ Նու ինչպես գիտեք, Ղազարոսը 26 տարի ղեկավարում էր Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիան, եւ այդտեղ պարզ է, որ պետք է լիներ գոլեգաների հետ աշխատանքային ուսանողների հետ, ամեն ավանդական քննությունից հետո նրանք ուրեմն անպայման նկարվում էին, եւ Արտասամանյան, այսպես ասած, ուղևորությունների նկարներ ունի, այնտեղ էլ նշանավոր մարդկանց է, սա Լոլիտա Տորեսն է, այստեղ կան նկարներ Գարզուի եւ Անրի Վերնոյի հետ, եւ բազմաթիվ են այն նկարները, որոնք որ ներկայացնում են նրա ուղևորությունները։ Շատ հուզիչ է Սալավիով Սեդոյի հետ նկարը, որտեղ շատ մտերիմ էին միմյանց հետ եւ միասին Փարիզում եղան նույնիսկ, եւ այդ նկարները նույնպես շատ սիրով պահպանում էր Ղազարոսը։ Եվ շատ թանկ է ինձ համար այս նկարը Շոստակովիչի հետ, որ իր ուսուցիչն էր եւ միշտ առանձին ակնածանքով էր հիշում նրան, եւ շատ բաներ նրանից վերցել է, եւ իր մարդկային նկարագրում, եւ ուրեմն ստեղծագործության մեջ գոնե ես միշտ տեսնում եմ այն ներգործությունը, որ ունեցել է Շոստակովիչը։